Երիտասարդության համաշխարհային տոն, ուսանողների միջազգային օր։ Տոները նշենք միասին։ Հարութ Փամբուկչյան։ Ես այսօր թողնում եմ քեզ իմ սերո հեռանում, անցնում ես ու եթեր չես նայում, սիրտը աչերով ձայրեցի, սիրում էի հոգուս վրա վերք թողեցի։ Սիրված երգեր նոր կատարումներով, նոյեմբերի 16, ժամը 18:30, մարզահամերգային համալիր։ Տոմսերի համար դիմել Հայաստանի երիտասարդական հիմնադրամ կամ բուհերի ուսանողական խորհուրդներ։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամ։